Aprilie 20-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության տարածքի եղանակը կձևավորի միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը հատկապես ակտիվ կլինի վաղ երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի հարավարևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին, որը Հայաստանը կծածկի վաղ երեկոյան ժամերին։ Այսպիսով, այսօր գիշերը Հանրապետության առանձին շրջաններում, իսկ վաղ երեկոյան շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդիջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Շիրակում սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում 6-ից 10, ցերեկը 13-ից 18 աստիճան տաքություն է։ Այսօր գիշերը և վաղը երեկոյան ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզում։ Լեռնային գոտիներում գիշերը 5-ից 8, ցերեկը 13-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 18-ից 21 աստիճան տաք է։ Գեղարքունիքում առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև, գիշերը 6-ից 9, ցերեկը 15-ից 18 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անձրև և ամպրոպ, լոռիում գիշերը 7-ից 10, ցերեկը 18-ից 21, Տավուշի մարզում գիշերը սպասվում է 8-ից 12, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է փոփոխական անպամացություն, այսօր գիշերը և վաղը երեկոյան ժամերին կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային գոտիներում գիշերը 6-ից 8, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 18-ից 22 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում այսօր գիշերը և վաղը երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Արարատի մարզում գիշերը 13-ից 15, ցերեկը 23-ից 26, Արմավիրի մարզում գիշերը 12-ից 14, ցերեկը 22-ից 25 աստիճան տաք է։ Պայոս Ձորի մարզում երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային գոտիներում գիշերը 3-ից 6, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 23-ից 26 աստիճան տաք է։ Սյունիքի մարզում տեղումները կլինեն երակային բնույթի, այսինքն առանձին հատվածներում։ Հովտային գոտում գիշերը 10-ից 13, ցերեկը 25-ից 29, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 10, ցերեկը 19-ից 24 աստիճան տաք է։ Արցախում գիշերը պետք է սպասել 10-ից 13, ցերեկը 22-ից 27 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում այսօր գիշերը և վաղը երեկոյան սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերային ժամերին կանխատեսվում է 12-ից 14, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Այսպիսին էր եղանակը Հայաստանում, ցտեսություն։